Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորել են Ստեփանակերտի ծննդատունը, տուժածների մասին տեղեկությունները ճշտվում են, ներկայացնում ենք վերջին իրադարձությունները ռազմաճակատում։ Սմերչ համազարգային կրակի ռեակտիվ համակարգով հրետակոծվել է Շուշին, խաղաղբնակչության շրջանում կա 1 զոհ և 2 վիրավոր։ Սմերչ կայանքից նաև 1 հարված է հասցվել Մարիա քաղաք Ստեփանակերտին, տուժածների մասին տեղեկությունները ևս ճշտվում են։ Հավելենք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերը Սմերչով հարվածել են Բարդակ քաղաքին, հիմն և կեղծ են։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։